Rusastanii tarber khakhnerum hay hamankneri zevavorats yev gortsogh kentrionerum hay rusakan barekamutyun amrapandelu khayler en zernarkum. Hamankneri nerkayatsutyunere hamarum en vor mer barekamutyuna mitumnavor thulasnelu jankher en gortsadervum. Moskvayi marzi Reutov khakhi hay hamankne nuynpes ltsvats e voch men haya pahpanmana, aylev hay yev rus zhovortneri michev darerov amragervats irakan barekamutyan pahpanmana. Վերադարձ պատմական երկիր, որովհետև այսօր կակ երբեք պետք է մենք ծառայենք մեր երկրին։ Վերադառնում եմ Հայաստան, որ իմ հնարավորություններով, բազմամյա փորձով ու կապերով ամրապնդեմ միտումնավոր թուլացված հայ-ռուսական բարեկամական կապերը, ասում է մերձ մոսկովյան Ռեուտով քաղաքի հայ համայնքի ղեկավարը։ Համայնքային կյանքի կազմակերպման 44-ամյա փորձ ունեցող ղեկավարը կարծում է, այս գործում մեծ դեր կարող են ունենալ նաև Ռուսաստանի հայկական համայնքային կառույցները։ Մեր ամենաթույլ համայնքը Ռուսաստանն է։ Դրա համար էլ մենք այսօր մենք չենք անում ինչից սկսենք։ Իմենը ես գիտեմ ինչից սկսենք։ Ես դրա համար էլ կոչ եմ անում։ Գիտեմ ում հետ աշխատել, ինչիով աշխատել, եւ ինչ նպատակով աշխատել, եւ ինչ ուղությամբ աշխատել։ Ես փորձից ելնելով եմ ասում։ Այդ քայլը ես ողջունում եմ, որովհետեւ ասենք լինելով Հայաստանում դու այլ կերպ կաշխատես, լինելով ասենք այլ երկրում այլ կերպ կաշխատես։ Իհարկե այդ մեծ էներգիան, մեծ գիտելիքները պետք է մեր հայրենիքի համար տաս, մեր հայրենիքի համար ամեն ինչ անես։ Ռեուտով քաղաքում Վաչագան Բասենյանի նախաձեռնությամբ 14 տարի առաջ է ձևավորվել ռուս-հայկական բարեկամություն համայնքն իր Կիրակնորիա դպրոցով։ Այն դարձել է ոչ միայն հայրենիքից հեռու ապրող հայ մարդու գոյապահպանման հիմնական կռվանը, այլև նպաստել սերունդների ազգային մտածելակերպի և ոգու պահպանմանը, համախմբելով 3500 հայ ընտանիքին։ Այսօրվա մեր գործող համայնքը համար մեկն է և ծառայում է ազգիս համար։ Наша дружба вот наших народов. Մեր ժողովուրդների բարեկամությունը ամրագրվեց արյունով, երբ մեկ միասնական հայրենիքի համար կրվի ելան թե Հայաստանի, թե Լեռնային Ղարաբաղի հայերը եւ այլ ազգի ներկայացուցիչները։ Իսկ ինչ վերաբերվում է Ռեուտովի հայկական համայնքին, ապա այն ամենածանրակշիռն է, իսկ այս ռուս հայկական բարեկամության կենտրոնը հանդիսանում է ռուս եւ հայ ժողովուրդներին իրար միացնող եւ մանկուց միմյանց նկատմամբ բարեկամություն սերմանող կարեւոր օղակ։ Ռուսաստանի տարբեր մարզերի քաղաքային իշխանությունների եւ այլ կառույցների կողմից ռուս-հայկական բարեկամության կենտրոնին տրված բազմաթիվ շնորհակալագրերը, պատվոգրերը, գավաթներն ու մեդալները, սկզբում Աբխազիայում Թումանյանի անվան դպրոցի, հետո Կրասնադարի երկրամասում Բելորեչենսկ համայնքի, այնուհետև Մոսկվայի մարզի Ռեուտով քաղաքում հայկական համայնքի ու դպրոցի հայի հայրենիքից դուրս հյուսված պատմության վկաներն են։ Պատրաստ է նաև հայ-ռուսական բարեկամությունը խորհրդանշող Խաչքար հուշարձանը, որն առաջիկայում կտեղադրվի Ռեուտովում, իսկ համայնքի ղեկավարը վերադառնում է շարունակելու իր գործն արդեն հայրենի հողում։ Բարեկամս, մեր երկիրը այսօր այս վիճակում է, մենք պիտի ոտքի կանգնենք, մենք սայթագելու իրավունք չունենք, վերադարձը պիտի անպայման լինի։ Սուսանա Հովանեսյան, Անտոն Չուվանով, Արման Մսերյան, Մոսկվա, Երկիրն այսօր։